Մարտի 15-ին հանդիսավորությամբ բացվեց ոստիկանության քանաքեռ Զեյթունի բաժնի նորակառույց շենքը։ Ոստիկանության բաժնի նորակառույց շենքի բացմանը մասնակցեցին Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը, ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը, ոստիկանության բարձրաստիճան սպաներ։ Արարողությունից հետո հյուրերը շրջեցին բաժնում, ծանոթացան ոստիկանների աշխատանքային նոր պայմաններին, նավիգացիոն սարքերով հագեցված պարեկային խմբերի կողմից տարածքի վերահսկման համակարգին, եղան հաշվեցուցակային զենքի ու անհատական միջոցների պահասենյակում, նիստերի դալիճում, տեղեկացան նոր անձնագրային բաժանմունքի հնարավորություններին։ Նորակառույց շենքը ոչ միայն լիարժեք պայմաններ է ապահովում ոստիկանների աշխատանքի և հանգստի համար, այլև բաժնի վետերաններին հնարավորություն կտա ավելի արդյունավետ համագործակցելու գործող իրավապահների հետ, իսկ քաղաքացիներին ժամանակակից ու հարմարավետ պայմաններում օգտվելու ոստիկանության, մասնավորապես անձնագրային բաժանմունքի ծառայություններից։ Նորակառույց բաժնում շրջայցից հետո ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը չեպազրույց ունեցավ լրագրողների հետ։ Կարծում եմ, որ ոստիկանության լավ աշխատանքի համար իհարկե առաջին հերթին պետք է ստեղծել ոստիկանի համար նորմալ աշխատանքային պայմաններ։ Ցավոք սրտի ոստիկանության վրա նույնպես անդրադարձել է որոշակի ճգնաժամային, այսպես ասած, երևույթներ, բայց կարողանում ենք այս պայմաններում հենց նույնիսկ մեր ոստիկանների ուղղակի աշխատանքի շնորհիվ, որովհետև տղաները նույնպես աշխատել են շենքի վրա, մենք հանձնեցինք Գյումրին, 8 հենակետեր հանձնեցինք համայնքային ոստիկանության, կենտրոնը շուտով մի ամսից կավարտենք, իսկ մի ամսից մենք կունենանք ամենակարևոր ուղակը, դա Օվիռնը, որ ժամանակակից բոլոր պահանջներին համապատասխանող շատ գեղեցիկ շենք կունենանք Դավիթաշենում։ Մենք վերականգնեցինք նույնիսկ մեր հին և սիրելի Դինամո մարզահամալիրը, այնպես որ կառուցողական աշխատանքը մեր մոտ բավականին հաջող ստացվում է։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, մարտի 14-ից 15-ին ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 11 դեպքից բացահայտվել է 8-ը, իսկ խարդախության 8 դեպքերն էլ բացահայտվել են։ Բացահայտվել է նաև գողության 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 5 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 5 պատահար, 7 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հափշտակություն կատարելու համար ոստիկանության Շուշիի բաժնի կողմից հետախուզվում են Հրազդան քաղաքի բնակիչ 1978 թվականին ծնված, նախկինում 3 անգամ դատված Արսեն Վալերի Մարտիրոսյանը և Արմավիր քաղաքի բնակչուհի 1987 թվականին ծնված Քրիստինե Շահենի Ներսիսյանը, ովքեր շատ դեպքերում ներկայանում են որպես ամուսիններ։ Արսեն Մարտիրոսյանի և Քրիստինե Ներսեսյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա բաժին կամ զանգահարել 102 0479 465 42 հեռախոսահամարներով։